Ամեն ինչ պետք է իմանալ կրեատինի մասին։ Արդյոք անվնաս է, ոնց է աշխատում, ինչքան է պետք ընդունել մկանային աճի համար, ու արդյոք օգնում է ընդհանրապես մկանային աճին, թե չէ։ Մեր մարմինը տարբեր մեխանիզմներով է ստանում էներգիա, կախված կատարած ֆիզիկական ակտիվության ինտենսիվությունից ու նրանից, թե ինչքան երկար է տևում է սա ակտիվությունը։ Մենք ունենք կրեատինի պաշարներ ու շատ ինտենսիվ ակտիվության ժամանակ, երբ մեր մարմնին շատ արագ էներգիա է հարկավոր, առաջնահերթ որպես աղբյուր օգտագործվում է կրեատինը։ Չնայած որ մենք արդեն կրեատին ինչ-որ չափով մեր սնունդից ստանում ենք, օրինակ կարմիր մսի ծոծողամթերքից, այս սնունդի մեջի կրեատինը բավական չի, որպեսզի մեր կրեատինի պաշարները լրիվ լցվեն։ Ու որպես հավելում այն օգտագործելով կարելի է այս պաշարները մինչև վերջ լցնել։ Ինչի շնորհիվ մենք կրանք ավելի շատ էներգիա ունենանք այս շատ ինտենսիվ ակտիվությունների ժամանակ։ Արդյոք կրեատինը անվնաս է։ Կրեատինը կոնկրետ մոնոհիդրիդը ամենաշատ հետազոտված հավելումներից է, ու մենք բազմաթիվ մետաանալիզներ ունենք, որոնք զննում են կրեատինի ազդեցությունը մարդու առողջության վրա, օրը 5-ից 30 գրամ կրեատին օգտագործելուց համ կարճաժամկետ, համ երկարաժամկետ օգտագործման ժամանակ։ Ու այս հետազոտություններից ոչ մեկը բացասական ազդեցություն չի գտել ոչ լյարդի, ոչ բոշկեքի, ոչ մկանների, ոչ ուրիշ առողջական ֆակտորների վրա։ Կրեատինը անվնաս է համ տարիքով մեծ, համ փոքր մարդկանց համար, սակայն կարևոր է հասկանալ, որ այս հետազոտությունների մեծ մասը արվել են առողջ մարդկանց վրա, դրա համար եթե դուք ունեք ինչ-որ առողջական խնդիրներ, միշտ խորհրդակցեք ձեր բժիշկի հետ։ Ինչքան մեծ է կրեատինի ազդեցությունը մկանային աճի վրա։ Կարճաժամկետ հետազոտությունները ցույց են տալիս, որ կրեատինի միջոցով կարելի է շատ արագ քաշ հավաքել, սակայն այս քաշի մեծ մասը լինելու է ջուր։ Ավելի երկարաժամկետ հետազոտությունները ցույց են տալիս, որ կրեատինի էֆեկտը մկանային աճի վրա բավականին չնչին է։ Սակայն ուժի տեսանկյունից կարճաժամկետ ինչ-որ դրական էֆեկտ կա, ու այս ամենայն հավանականությամբ ինչ-որ չափով անուղղակիորեն կօգնի ավելի շատ մկանային աճի ստիմուլ հաղորդել։ Բացի մկաներից կրեատինը նաև կարևոր դեր ունի ուղեղի էներգիայի մետաբոլիզմում։ Ու որոշակի հետազոտություններ գտել են, որ ավելի բարձր կրեատինի դոզաները կարող են դրական էֆեկտներ ունենան կոգնիտիվ ֆունկցիաների, օրինակ հիշողության վրա, հատկապես անքուն կամ քիչ քնած մարդկանց վրա։ Մարդկանց մեծ մասի համար օրը 5 գրամ կրեատինը լրիվ բավական է մկանների կրեատինի պաշարները լիքը պահելու համար։ Ինչ որ մարդիկ նաև անում են loading phase, այսինքն առաջին 5 օրը ընդունում են 20 գրամ կրեատին, որպեսզի իրենց կրեատինի պաշարները ավելի արագ լցվեն, ինչից հետո շարունակում են ընդունել 5 գրամ, որպեսզի այս պաշարները լիքը պահեն, ինչը նույնպես տարբերակ է։ Էն թե երբ է պետք ընդունել կրեատինը օրվա ընթացքում կարևոր չի, որովհետև կրեատինի օգուտները գալիս են մկանների պաշարների լցվածությունից, այլ ոչ թե հենց այդ պահին ընդունելուց ինքը ինչ որ օգուտ է ունենում։ Այս ինֆոյի հիման վրա ինքներդ որոշեք ուզում եք ընդունել կրեատին թե չէ։ Բոլոր հետազոտությունները կթողեմ ներքևում, որպեսզի եթե ինչ որ մեկը ուզում է կարողանա ինքնուրույն նայել։